interesant, deci că ați vizitat din apă până la Cancheșului, este tineri pe astăzi, din apă până la Cancheșului, cu obiția ta cea apurie, cu autostop, ecoturistă, cam ți-a dat subiectul. Rezultata din apă până la Cancheșului, ecoturistă, cam i-a favorizat alții de limba, în dar am văzut subiectul, dar mi-a luat în mica, mi-am cam acolo, dar cine știu, am văzut, deci că, dați mă că e puțin ca la urmă, poate că trebuie din citata pe tata la scola vede, vă au subiectul la scola la așa dat patru ambațanța teren, prima care nu m-a sunut nici în tarifă. A fost la nume parță, că s-a dat măsă anunțat, e vende mică, pentru că e interes la tine. Parte de la ora. Nu
կենը ծաղին արջում, որը կարմ է հետքում է դիրարված։ Այս ես ուղտայիսում եմ բարեկաման, բարեկամաման Վահագն Վարդունյանը ես այստեղ հա Վահագն Վարդունյանը ներկայացնում է տրանսպորտացիան Արայից Բոշաշեր մենք պետք է ուրեմն ունենանք պատրաստ վիճակում մենք մի հատ արահետը գոնենք։
իրա այլոտրանքային առայատներով հանդարձ։ Ուրեմն, ես կրեկականից։ Անունը սա մեր աշխատանքի ժամանակ արված լուսանկարներիցն է, հետ կարգործում ենք բավական նոր տեխնիկա, որպեսզի հնարավորինս լավ մատուցենք և ուսումնասիրենք այդ տեղանքը։ Երկրածիկ արահետները ունեն ուրեմն սպեցիֆիկա, իրանք մեկ երկու օրվանից ավել արդեն համարվում է երկարազիկ, կարող են դինել բավական երկար ժամանակով անցման, օրինակ Ապալաչյան արահետ անունը 3000 կիլոմետր երկարությունն ունի, 52-210 օր պահանջում անցնելու համար, թե Նարարու արահետը Նոր Զելանդիայում 3000 կիլոմետրությունից 110 օր, Խաղաղօվկիանոսային դատարը 425-150 օր, և Մեծիմանայանը 150-170 օր։ Սրանք այնպիսի արահետներ են, որոնց նման մի բան մենք փորձում ենք այստեղ ստեղծել։ Մեր թիմը բազմաթիվ ադերանդամներ ընտրվելներով, ամենա մեծ Բրիտանիա, Հայաստան, Վրաստան այս պահին ակտիվ թիմը։ Ունենք մեքենա, որը ժամանակավորապես տրամադրվել է Land Rover կոմպանիայի կողմից ու պետք է վերադարձնենք ինչ-որ մի պահի։ Ինքը շատ հարմար արշավային մեքենա է ամենատենած։ Ու սա մեր արշավներից ուսանկարներ են արագ կանցնել, որպես մի ունեցա։ Մենք օգտագործում ենք այսպիսի նորաձև սարքեր, որպեսզի քաղաքացնենք տարածքը և մենք հասանելի լինենք ու ուտանգների դեպքում դա շատ կարևոր կոմպոնենտ այդ պետություններում։ Համագործակցում ենք տեղական համայնքների հետ։ Անցնում ենք թե մեքենայով, թե ոտքով, թե մեծանիվով, ինչև էս պահը։ Սա տեղում ենք մենք ապրում արշավների ժամանակ։ Ստեղ մոտավոր քարտեզներ են, ոչ մի քարտեզ վերջնական չի, սա Վրաստանի հատվածներ, փորձարկված արդեն, ոչ լրիվ վաստատված։ Այստեղ երևում է Տրանսկովկասյան արահետի այս պահին որոշ չափով արդեն հայտնի մոտավորությունները։ Սա ավելի խոշոր պլանով Դիլիջան ազգային պարկի վրա, ինչու, որովհետև մենք Դիլիջան ազգային պարկում նախատեսել ենք իրականացնել այս տարի Հայաստանում առաջին արահետա ստեղծման բանը, ծրագիրը, ճամբարը, երեկամցիա։ Այստեղ երևում է, թե ինչպես է մեր արահետը Դիլիջան ազգային պարկի վրա տեղակայված, ուրեմն հաջորդ սլայդում երևում է տնտեսական և ռեկրեացիոն գոտիները, այն ավելի բաց կանաչ ռեկրեացիոնն է, իսկ նամատաբար ավելի կոտը ինքը բանն է, տնտեսականը, նորից որ ավելի պարզ լինի։ Մենք փորձում ենք հիմնականում այսպես կոչված ռեկրեացիոն գոտով անցկացնել արահետը, բայց լինում են նաև շեղումներ, որոնք համապատասխանեցվում են ազգային պարկի ղեկավարության հետ, նախորդ ճշտում ենք նոր ենք որոշում գոտով անցկացնել։ Երկու խոսք ասեմ ինչի ա Դիլիջան ազգային պարկ, որովհետև Դիլիջանը բավական տուրիստական առումով ակտիվ պոտենցիալով տարածքը և այս ազգային պարկը շատ հարմար է երկու տուրիզմի համար, որտեղ կան արդեն արահետներ։ Սա ցույցտամ մի րոպե կարմիր բծերը, այս որոշները, ուրեմն հենց ազգային պարկի արահետներն են։ Ունենք փորձում ենք համատեղել եղածը և նորը, որպեսի վերջում ունենանք սենց ավելնաձև, բայց կարանև շրջանաձև, կախված աշխատանքի ծավալից, այնպիսի մի բան, որը հետագա հնարավորինք որպես մեկ փաթեթ տուրիստական վաճառել, ու դա անել են ոչ թե մենք, որտեղ մենք բիզնես չենք դրույց եմ ասում, անել են բիզնես համները և էկոտուրիզմը զարգացնողները։ Ուրեմն նշեմ, այստեղ գծած են ռեկրեացիոն և տնտեսական գոտիները, այս մյուսում երևում արդեն զարգացման պլանը, այսինքն Դիլիջան ազգային պարկը ծրագիր ունի ընդլայնելու իր հիմնական արգելոցային գոտին, որի պաշտպանության համար նույնպես շատ կարևոր են, որ այդտեղ տուրիստներ գնան, որտեղ իրանք համար օգնում են ազգային պարկի մասին ինֆորմացիայի տարածմանը, ավելի միջոցներ են բերում ազգային պարկին, ավելի շրջանը, ոչ Կաուքի մարզն են գովազդելու, դրա շնորհիվ հնարավոր կլինի ինչ-որ ձևի մենք հուսով ենք ու նաև հավատում ենք ստվերկցել տարբեր ճարիքների վրա, ինչպիսին է օրինակ ծառահատումները, որոնք բոլորը կարծում են, որ անհնար է, հատկապես դա դեմ առնել, որտեղ ասում են, որ չգիտենք ով այդպես հետևում և այլն, մենք էլ առաքել ենք, որ տեսնելու ենք ճարահատողներին, շատ երկար
շփտայա, մինչև գնում հասնում ես թե ով է դրա հետ իրականում բազա դառնում, որ դրա դեմ պայքարի համար պետք է իսկապես գլոբալ մոտեցում ու մենք ունենք այդ տեսլականը մեր մոտ, որ տուրիզմի զարգացումը այս տեսանկյունից կարող է օգնել, որպեսզի անտառապատումների դեմ առնի իսկապես։ Նաև ապահովության խնդիրը, որ այս պահին մեր հատուկ պահպանող տարածքներից երկրորդ ոչ մեկում կոնկրետ էստեղ չկա ինստիտուցիոնալ նորմալ կայուն համակարգ, որը ապահովանելու համար աշխատի, եւ դա մնում է զբոսաշրջիկների վրա, մնում է տուրիզմի զարգացողների վրա, իսկ թափելն էլ դեպի գիտեք, տեղացիները ինչպես պահանջում են անընդհատ աշխատանքի խոզերի նման ապականելու։ Այդ իմ համար շատ ցավալի խնդիր է, ես մտածում եմ, որ պետք է բոլորը համատեղելով պայքարեն դրա դեմ, ու ոնց որ այսօր ֆլեշմոբը եղավ, դա ասենք իշխանություններին է գովաց, ես կարծում եմ ամեն տան համար մի հատ ֆլեշմոբ է պետք, որտեղ մեծանում են ապականողները, ու ես ծրանից չի անդրադառնում այս կարճ երկիջանը, ուղղակի ուզում եմ ասեմ, որ հնարավոր չի զարգացնել էկոտուրիզմ կամ որևէ տեսակի տուրիզմ այն բարակայան, երբ որ տեղացիք իրենք չեն ուզում, որ դա զարգանա, իրենք չեն համաչում, գնում են ծառեր վառում, ապապանում եւ այլն եւ այլն։ Վերջացնենք հիմա։ Ուրեմն սրանք հարակ ուժեղ որոշ բաներ են, երկրակառուցվածքներ են, որոնք շատ փոքրիկ միջամտություն են ընդդաջում։ Այս բոլորը ինչ տեսնում եք, հանրով են աչք կողմի են կամուրջը կամ այդ կախովի կամուրջը, իրանք գրեթե աննկատ միջամտություն են ու էլի արվում են համաձայնեցված արդեն պարկի հետ։ Սա այն մասին է, որ պետք է թեկություններ ուղղեն, հայրենանալին գործիքներ, ունենալու ենք ճամբար, որտեղ այս տեսակ աշխատանքներով արահետները լրիվ կարոտան վիճակից կարող են սաշկողի նկարի նման պահպանված վիճակի, որտեղ որ պետք է ոչ անտեղ, որտեղ է տեսակական աշխատանք այստեղ ջրի մնա փոխվում, սա է միջավայրն է, որտեղ ապրում են, ու մի խոսքով այս տարի առաջին անգամ կանենք սենց ճամբար։ Այդպես, հա, ծրագիրը կոչվում Դիլիջան ազգային պարկի բազմերը քարաշավային շրջանաձև ուղի։ Ու ունենք կենտրոն Դիլիջանը, որտեղ մենք պետք է ապրենք կամավորի հետ միասին վրանային ճամբարներից բացի, այսինքն վրան ունենք 5 օր շաբաթական և 3 օր բանը, շենքը։ Այսպես հավաքեցի, շնորհակալություն, հարցերի շնորհակալություն։ մասով ունեցանք նաև վերջում
տեսավորում երեխաների, երեխաները հիմնականում քոլեջի ուսանողներ են եւ ասնավարտներ, այսինքն այն երեխաները, ովքեր արդեն որոշել են, որ պիտի իրենց ուժերը, իրենց հետագան ቱրիզմի հետ կապեն եւ ցանկանում են դառնալ ոստավար, չգիտեմ, ուժերի ոլորտում բիզնես անել եւ այլն։ Այս տարվա համար մենք ընդգրկել ենք Տավուշի գեղատնիկի եւ Տավուշի մարզերի հիմնականում սահմանային գյուղերի երիտասարդներին, դեռևս սպասում ենք իհարկե ծրագրի վերջնական հաստատմանը եւ ավելի երկարաժամկետ ծրագրով իրականացնելու ենք այդ մոդելից նորից ընտրված երիտասարդների ուղեկցորդի վերապատրաստման ծրագիր, այսինքն այն երիտասարդները, ովքեր ցանկանում են դառնալ ուղեկցորդ եւ մնալ իրենց գյուղում իրականացնել տուրիստների սպասարկումը։ Սա մենք տարվա սկզբում ունեցանք փոքրիկ հարցում կոնֆերանս Երևանից ոսաշրջային ընկերությունների մասով եւ հարցման նպատակն էր բարձր թե արդյոք այդ ընկերությունները կցանկանան այս գյուղերում ունենան ուղեկցորդներ, այլ ոչ թե ամբողջը կենտրոնանա Երևանում եւ Երևանից սպասարկի ամբողջ Հայաստանից ոսաշրջային ծառայությունները, այդ պատճառով որոշեցինք այս տարվանից նաեւ մեկնարկել գյուղերում ուղեկցորդների վերապատրաստման կամ ծրոյից պատրաստման դասընթացներ, որը իհարկե այս տարով չի տարվանով չի համապատակվելու եւ փորձել ենք ամեն տարի նույն ծրագրով ավելի շատ մարդկանց ներգրավել եւ իհարկե նույն արդեն ուսուցումն անցած մարդկանց վերապատրաստել մասնարարպես առաջին բժշկության մասով, որովհետեւ մեկ անգամ ստացված գիտելիքը, անհամար եթե իհարկե աստվածը չի օգտագործում բժշկությունը կոնկրետ, ինչ որ դեպքեր չլինեն, բնականաբար թարմացման կարիք ունի։ Իսկ այդ ծրագրի հետ կապված կոնկրետ այս տարի հուլիսի կեսերին ալինելու ծրագիրը 14 օրով կլինի եւ նախատեսել ենք ոչ միայն Սևանի տարածքում տեղակայել ճամբար, այլև ունենալ արևելացի վրա եւ Դիլիջան ազգային պարկում նաեւ փորձելու ենք այս տարվա ուրեմն այդ ուղեկցորդներին, ովքեր պիտի անցնեն այդ դասընթացը, նաեւ տանել Տրանսկովկասյան Արայտի ճամբար, որպեսզի ծանոթանան նաև Արայտի ստեղծմանը, թե ինչպես Արայտը կառուցվում, որովհետև այս պայմանությամբ Հայաստանում կարծում եմ, եթե ստանդարտում ասեք, ունեն միջազգային ստանդարտի համապատասխան առարկաներ, իսկ այդ կառուցման process-ը ինձ թվում է այլ ավելի ճիշտ կլինի, որ ուղեկցորդն ապացուցի, թե ինչպեսի արահետով ճիշտ կլինի տուրիստին ուղեկցել, կոնկրետ հենց Քայլարշավային տուրիզմի բնակավարումը, եւ նշեմ, որ ուղեկցորդներին պատրաստում ենք Քայլարշավային արկածային ոսաշրջության համար, այսինքն մշակութային եւ էքսկուրսիոն ուղերի հետ կապված այս ծրագիրը ջեներալում է ամենա, ներող ուղեկցորդների ուղեկցորդների հասովածներ։ Այսքան է կարճ իմ պրեզենտացիան կոնկրետ, եթե հարցեր կան ճամբարի հետ կապված կամ հարցերը վերասպանացել արդյունքում, կամ երբոյս բնի շնորհակալություն։ Մեր հաջորդ բանախոսները կլինեն Տիգրան Քերյանը եւ Ռոբինա Տեր Մարտիրոսյանը, որոնք ներկայացնում են Դիլիջանի համայնքային կենտրոնը։ Sí, hermano.
Dirigeanii zargatman, țăragri, inci vor mimase. Ai zis în mechie ca să mai chei puțiune, vă rog porțumen, ai ca să mai chei puțiune, ne rețet, vă rog porțumen zargatnel. De vacan hamai, că de vacan până aici ne rin, voci irac are și ea fiind hascanan, inciova turismă, e ai color turista ca în caz mai chei puțiunere. Ինչով են օգտակար համայնքի համար եւ ոնց իրանք կարող են համագործակցել։ Այսինքն ոնց նշեց Վահանը, ստեղ որ խոզություն չանեն, ապշտապեն ոչ թե միայն իրանք, այլ նաեւ իրանք փորձեն ինչ-որ ձևի աջակցել, ինչ-որ ձևի ծառայություններ մատուցել եւ տուրիստական կազմակերպություններին եւ տուրիստներին, որոնք որ այցելում են եւ տարեստարի երևի դուք գիտեք ավելի շատ, որտեղ Դիլիջանը Եվ բնության տեսանկյունից եւ տեսարժան բարերի տեսանկյունից բավականին գրավիչ է տուրիստների համար։ Ցավոք սրտի բացի այդ այն ինչ որ մենք ստացել ենք բնությունը եւ տեսարժան բարերը եւ ինչ որ հուշարձանները շատ քիչ բան կա Դիլիջանում զբաղվելու համար։ Դա էլ երևի Դիլիջանի համայնքային կենտրոնի եւ համայնքի ինչ որ համատեղ ծրագրերից են, որ հնարավորինս դարձնել այդ տեղերը, Դիլիջանը եւ շրջակա գյուղերը ավելի գրավիչ, այսինքն երբ որ տուրիստը գալիս է եւ տեսնում է միայն ազգային պարկը կամ միայն հարազինը, միայն գոշը, որ նա էլի ինչ-որ հնարավորություններ ունենա մնալու եւ համագործակցելու համայնքի հետ, դրա հետ կապված ցավոք չաշխատեց։ Դրա հետ կապված մենք ունենք մի քանի ծրագրեր, առաջի հերթին դա երիտասարդ գիտերի պատրաստումն է, որը որ մենք անում ենք այդ ծիկանի հետ, դա համայնքի երիտասարդներն են, հա, դու կխոսես, հա։ Լավ, շնորհակալություն, ինչպես Ռուբինա ներկայացրեց, Դիլիջանում առաջնային խնդիրներից մեկը հա զբոսաշրջային ուղեկցողներ ունենալն է։ Ինչպես նշեցինք, ունենք ազգային պարկ, կենսաբազմազանություն, բնություն, պատմություն, մշակույթ, բայց պետք է մարդ, որ կարողանա այս ամեն ինչը համակարգված եւ ճիշտ մատուցել հյուրերին։ Այս առումով հատկապես ավագ սերնդի մեջ ցավոք չգտնելով համապատասխան մարդիկ, փորձեցինք օգտագործել երիտասարդների ներուժը,
Ես ստեղծվել եմ մի խումբ ակտիվ երիտասարդների, ովքեր ցանկություն ունեն սովորելու եւ հետագայում որպես զբոսաշրջային ուղեկցորդ աշխատելու համար։ Պարբերաբար շաբաթական մեկ անգամ նվազագույն ունենում ենք հանդիպում այդ երեխաների եւ ուսանողների խմբի հետ։ Յուրաքանչյուր հանդիպան համար ընտրվում է մեկ թեմա։ Կլինի դա տարածքի կենսաբազմազանություն, պատմաճարտարապետական ուշադրություններ, ամենակարևորը ինչպես ճիշտ մատուցել դա հյուրերին, եւ որպես կանոն շաբաթվա մեջ ունենում ենք նաեւ մեկ գործնական, այսինքն արշավ ենք ունենում, որի ընթացքում ավելի կոնկրետ տեղում սեփական օրինակով բացատրում ենք, թե ինչպես պետք է աշխատել մարդկանց հետ։ Սա ուղղակի համապատասխան է։ Եվ մի բան էլ երևի ասենք, որովհետև դա երևի ոչ միայն Դիլիջանին բնորոշ ներողություն, մի բան է, սա ամենը լրիվ հասարակական և կամավորական հիմունքներով է արվում, թե հրավիրված բանախոսները, ովքեր երեխաների հետ աշխատում են, թե հիմնական դասախոսները։ Ցավոք սրտի, ես ինչքան աշխատել եմ այդ ոլորտում, և Դիլիջանին մեկ անգամ ևս մեկ համոզվեցի, կներես բացի Տիգրանից, տեղացիները, ովքեր որ ապրում են, հա, տավերումը, շատ ավելի վատ գիտեն իրանց տեղանքի մասին, շատ ավելի քիչ բան կարող են պատմեն, շատ ավելի քիչ բան ուզում են, չգիտեմ ինչու պատմեն, քան ստե այդ Երևանի ինչ-որ ուղեկցողները գիտեր, այ մենք փորձում ենք հնարավորինս գոնե այդ Դիլիջանում և այդ շրջակա համայնքներում ստեղծել ինչ-որ խմբեր, որոնք որ իսկապես շահագրգռված են, ովքեր որ հասկանում են, ինչքանով դա օգտակար է իրաց տարածաշրջանին, հնարավորինս դա ոչ թե ինչ-որ ֆիզիկապես վերցնի ու տանի տուրիստների սար, այլ որ նա կարողանա իսկապես մոտիվացված պատմի իր տարածաշրջանի մասին, ու ինձ թվում է դա շատ զարմանալի է, իմ համար ամենաթեպս շատ զարմանալի էր, որ երբ որ ես եկա Դիլիջան, դա մի քանի տարի առաջ էր ու մինչև հիմա Դիլիջանում այդպիսի հետաքրքիր տարածաշրջանում չկա տեղական տուրիստական գործակալություն։ Ուղղակի չկա, այսինքն այսքան բարդ ոչ մեկը տեղում, չնայած կան մարդիկ, ովքեր որ զբաղվում են, գիտեն, ոչ մեկը չի ստեղծել տեղական գործակալությունը, դա փաստորեն Երևանի գործակալությունն է, նրանց հետ աշխատում են։ Ինձ թվում է դա էլ շատ հետաքրքիր գաղափար, նպատակը, որ կարողանան գոնե տարածաշրջանում ամեն մի տեղ մի փոքր տեղական գործակալություններ լինեն իրանց մարշուտներով, իրանց գիդերով, իրանց ասենք թե սերվիսներով։ Երևի է Ժողովուրդ, եթե հարցեր ունենք մեր բանախոսներին, 10 րոպե ունենք հարցերի համար։ Ես ձեզ հարցեր եմ։ Ձեզ բանախոսներին ձեզ հարցում եմ։ Ինձ։ Հա, բայց այսպես կարող ենք երևի։ Հա, արամստեղ կանեմ։ Իրականում արդը շատ պարզ է, այս պահի դրությամբ ունեք արդեն ուղեկցորդներ, որոնք որ կարող են տարբեր լեզուների մասով։ Հենց քանի որ ես չէի ուզենա շատ ծավալվել հենց համայնքային կենտրոնի մյուս գործառույթների վերաբերյալ, մենք նաև սովորացնում ենք լեզուներ և կա անգլերեն, ռուսերեն, հայերեն, մինիմում ուղեկցորդներ։ Մարդկանց ծանոթացնենք իրանց, ես օրինակ տուրիստական գործակալություն եմ և չգիտեմ ձեր մասին, ձեր գիտեի մասին, ոնց եք պատրաստում իրանց մեզ տեղեկացնել։ Եթե քանի որ դա ծրագրերից մեկն է, այսինքն մեր սայթի միջոցով, Facebook-ային այս բոլոր այդ social media-ների միջոցով, բացի դրանից մենք սկսել ենք համագործակցել և Caucasus Trail կազմակերպության հետ, և մնացած կազմակերպությունների հետ, զուտ մասնագիտական տուրիստական, ովքեր որ աշխատում են Դիլիջանում, իրանց միջոցով են։ Դե կարելի է մի բան ավելի։ Բացի դրանից ես ուզում եմ նաև ասեմ, որ մենք հետաքրքիր փորձ ունենք, որ մեր հետ աշխատում են նաև Դիլիջանի միջազգային դպրոցի ուսանողները, որոնք էլի ունեն իրանց այդ դե ուղեկցող չէ, բայց համենայնդեպս են, ովքեր որ հետաքրքրված են Հայաստանով, էլի հետ սովորում են, ինչ-որ բաներ են անում և էլի կարող են շատ հետաքրքիր բաներ շատ ուրիշ կողմից էլ, ուրիշ տեսանկյունից ներկայացնել Դիլիջանը և տարածաշրջանը։
Բանը որ ազգային պարկում այս այդրության խնդիր է իսկապես, հա, եւ ուղեկցորդների հարցը եւ ընդհանրապես էկոտուրիզմի ռեկրեացիոն կազմակերպմանը լուրջ խնդիրներից մեկն է։ Շատ լավ առիթ է, որպեսզի կարողանանք, ասենք, ձեր պոտենցիալը օգտագործենք ազգային պարկերում։ Չգիտեմ, կապ հիմա կա թե չկա, բայց ինչ որ չափով կա, բայց ոչ այդպես հարակայական, բարձր որ մենք մի տարածքում ենք։ Ներկայացում չներկայացա Կովկասի բնության հիմնադրամը ներկայացնում է դիվիզիոն ազգային պարկի հետ շատ համագործակցում ենք, աշխատում ենք։ Կարող ենք ոնց հասկացա այդ ֆոնդեյշնի ստեղծած գենտրոնը, չէ՞ ձեր։ Մեր ժամանակներս մի լավ կնի հանդիպենք ու մի հատ հաստատ տեսնենք, որտեղ մենք շատ հյուր ենք ալենք ձեզ մեր կենտրոնում։ Ես ապսոլուտ մի հատ շատ երկար ինֆորմացիայով իսկան, բնական մեկանը հնապատրաստման մարտական բանասարքսան, մեկը հետ ծրագիրն է, հետագա, որ վերապատրաստման դասընթացներ ունի գիդերին, որը որ իմին այդ հատուկ պապակ տարածքներում, այսինքն դիվիդիանը ասկան պարտ ոսկովարդ, հիմա աշխատանքներ են տարվում Լիդիայի ասոցիացիայի նախագահության հետ, և շատ սեղ ժամկետում, մեկ ձեր հետ էլ արդեն բանկան է, քանի որ դուք արդեն ասցիք, որ դուք ունեք հատուկ վերապատրաստված տարբեր լեզուների համար, այսինքն իրանց կմնա քիչ բան, մեկը տանք իրանց սերտիֆիկատ, որոնք որ կտեղադրվեն բնապահպանության նախարարության սայթում, և արդեն շատ հեշտ կլինի արդեն վարձել տվյալ գիդերին, որոնք որ իրավասու են արդեն հատուկ պահպանող տարածքների մասին պատմեն, ասեն ինչ այնտեղ աճում, ինչ կարող են տեսնել եւ այլն։ Քանի Դիլիջան Community Center, եթե դուք ավելի հետաքրքրված եք։ Ոնչ է Տիգրանը դեմ ու գիտնա։ Ահա, Տիգրանը դեր կենտրոնը շատ լավ շնորհակալություն։ Ուրիշ հարց է դա ժողովուրդ, նաեւ մյուս մասնակիցներին մեր։ Ասի փա։ Աշոտ Դորվա մարսը, շիտարդի մարսը, սյունիկը, այսինքն ուղակի սկսում վերելիս, դրիչ որ բախականության բախանին պրծրը, որ այլ ասենք սամանավորդ կլերի սկսելից, այս տարի տարի փորշը։ Իսկ թե որ գյուղեր կոնկրետ կլնեն, դա դերևս է հազոտման փլի մեջ, որովհետև գյուղեր կան, որ շատ Մեկ ուրիշ հարց ես ուղղ։ Դեր։ Նորը դեր չասնենք այսքանով։ Շնորհակալություն բոլորի բարձրությանը։